Հայաստանում քաղբանտարկյալների ցանկ, քանակ, հստակ բաներով, որ ինչ մեղադրանքով է, երբ վանից է անազատության մեջ, որովհետև շատ են դրա համար չկա, թե որովհետև չեն Ադրբեջանում էլ են շատ, ես այն օրը հրապարակել էի, այս հոկտեմբերի դրությամբ 392 քաղբանտարկյալ թիվը կա, որ ինչի համար է նստած, ինչի համար է հալածվում կա, այսինքն այդ դատան վարվում է։ Հայաստանում չի վարվում։ Դե հա, այդ պրոբլեմը։ Որովհետև Հայաստանը ժողբացություն է։ Դե հա, դե հա։ Չէ, որովհետև Հայաստանում դրանով չեն զբաղվում, ենթադրաբար խնդիրը այդ է, որովհետև այլ պատճառ չկա, էլի։ Մենք ու նաև 5 իրավապաշտպանների նախաձեռնության անունից ենք սրա մասին անդադ խոսում, դու էի առանձին խոսում, հետո մենք ընդհանուր ենք խոսում։ Նշենք, որ ամեն անգամ, երբ որ նոր քաղաքական հետապնդման քեյս է առաջանում, միշտ մենք բոլորս դրա մասին ենք մտածում, որ պետք է իրականում ինչ որ հարթակ լինի, որը որ կզբաղվի օրինակ հավաքագրմամբ բոլոր դեպքերի, օրինակ ավելի այսպես համակարգված պայքար իրականացնել։